4-րդ խանութը եւ միանգամից 6 նորույթ Հալաբյան փողոցում բացվել է 1 գումարած 1 սրահի նոր մասնաճյուղը ներկայացնելով նախկին շքեղ հավաքածուները համալրված ոչ պակաս շքեղ նորույթով։ Առավել մանրամասն տեսանյութում։ Ազնվություն եւ աշխատասիրություն շուկայում 17 տարի գործող 1 գումարած 1 խանութ սրահ հենց այս կարգախոսով է առաջնորդվում, ձեռք բերելով ճանաչում, վստահություն, հավատարիմ եւ բարձրաճաշակ հաճախորդներ։ Առաջնակարգ խանութների առաջին հարթակում մնալու համար էլ պարբերաբար թարմացնում է տեսականին։ Այս անգամ էլ բացելով նոր 4-րդ խանութը միանգամից 6 նոր բրենդային տեսականի է ներկայացնում։ Նոր տեսականին, գիտեք, ամենամեծ տեսականին, որով այսօր հանդես ենք գալիս, դա գերմանական AMT Gastrogus ընկերության կացաների եւ թավաների տեսականի է։ Սա հատուկ ինքը ռեկլամնի որպես օրինակ է։ Տեսեք, ինքը ինից 11 մմ հաստություն ունի, կացաները 5 շերտից են։ Ինքը ալյումինիումից է պատրաստված, հետո տիտանապատվում է անտիկորոզիոն շերտ, կերամիկայի շերտ եւ նրա վրա արդեն ֆիրմայի կողմից մշակված հենց իրենց լոտան, դա հակաայրիչ շերտն է։ Հատուկ այս շքեղ խանութի համար ունենք Spal, պորտուգալական ֆիրման, որը շատ գեղեցիկ սպասք է ներկայացնում մեզ։ Լամն է մեզ մոտ նորություն, որը հումքը բրոնզայից է։ Նոր խանութում մեկ այլ նորույթ էլ կար։ Միջազգային շատ հայտնի ֆիրմաների ներկայացուցիչներն անձամբ են խոսում տեսականու մասին։ Շատ ուրախ ենք, որ գործակցում ենք 1 գումարած 1 խանութի հետ։ Մենք միշտ փորձում ենք զարգացնել ու կատարելագործել մեր հավաքածուն ձեր երկրում լավագույնս ներկայանալու համար։ 5 րոպե է, ինչ այստեղ եմ եւ արդեն հիացած եմ։ Անգամ եվրոպական մեծ մայրաքաղաքներում նման շքեղ խանութներ քիչ կան։ Ապահովելով տեսականու բազմազանությունը եւ բարձր վրակը, 1 գումարած 1 խանութների ցանցը ընտրության լայն հնարավորություն է տալիս իր հաճախորդներին, խոստանալով երբեք չշեղվել շքեղության ուղուց եւ մնալ միշտ բարձունքին։ Արմինե Ավետիսյան, Մովսես Հարությունյան, Էպիկենտրոն։